Ռուսներն էլ են հայտարարել, որ իրենք աջակցում են Նիկոլ Փաշինյանին, պաշտպանում են Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը։ Այս փուլում։ Հիմա այս փուլի կարիքը դեռ չկա։ Դեռևս դրա կարիքը չկա, մի անգամ հայտնել են, հերիք էլի։ Դե բա ասել են էլ, մարդիկ ասել են, բոլոր մակարդակներում ասել են, այ որ իրար զանգում են, հանդիպում են, ողջագուրվում են, առևտրի բանը մեծացել է։ Նիկոլ Փաշինյանը մտավախություն չունի, որ զանգի մի հատ էլ Վլադիմիր Պուտինի թրիտակով անցնի, որ չասեն։ Բայց ինչի, ում թրիտակով, որ պետք է արդեն անցել է։ Գլխավոր ոստիկանը Նիկոլ Փաշինյանին շնորհավորել է։ Ես ձեզ ասեմ, Պուտինը նույնպես շնորհավորել է այդ օգոստոսի 8-ի կապակցությամբ։ Տրամպին է շնորհավորել, դա մեզ էլ է վերաբերում։ Ալիևին եւ Նիկոլ Փաշինյանին նույնպես վերաբերում։ Այսինքն ինչ կարիք կա ամեն անգամ։ Ես ասում եմ, գլխավորը, գլխավոր պատասխանատուն, որոշում կայացնողը Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը գոհ է Փաշինյանից, հավանում է Փաշինյանին։ Այն մյուսները թող հերթ կանգնեն, որ իրենք էլ հավանեն, այդ թվում եւ Պուտինը։ Հերթ կանգնի, իր հերթ հենց որ կգա, կասի ես էլ ադաբրյամ։